Արևելյան հնագույն քաղաքակրթություններից մեկը, ծագող արևի երկիր Ճապոնիան, դարեր շարունակ առանձնացել է իր փակ ու ինքնատիպ մշակութային առանձնահատկություններով։ Ճապոնական մշակույթն իր պահպանողական առանձնահատկություններով տարածվել է միմիայն երկրի ներսում, երբևէ չդառնալով այլ ազգերի մշակութային սեփականությունը։ Սա թերևս պայմանավորված է նրանով, որ ճապոնական արվեստն աչքի է ընկնում ոչ միայն իր ինքնատիպությամբ ու գեղեցկությամբ, այլ առավելապես իր խորաթափանց փիլիսոփայությամբ, որն ընկած է նրանց մշակութային արժեհամակարգի հիմքում։ Ճապոնիան կոչում են ծագող արևի երկիր։ Մտնում է մեծ ութնյակի երկրների կազմի մեջ։ Գիրը հիերոգլիֆային բարդամակարգ է, բաղկացած մոտ 15,000 նիշից։ Գրությունը վերից վար է, ձախից աջ, աջից ձախ։ Կրոնը բուդդիզմ է, ինչպես նաև ազգային սինտոիզմը, որին բնորոշ են գիրին, պատվի պարտքը, հարագիրին, ինքնահրկիզումը, կամիկաձը, մահապարտությունը և միկադոյի պաշտանմունքը, որը կապված է միկադո կայսեր անվան հետ, և այլ ազգային տարեր, որոնք ընկած են ճապոնացիների բարոյական ըմբռնումների հիմքում և կազմում են նրանց առօրյա մշակույթի բաղկացուցիչ մասը։ Ճապոնացիները երկարակյաց են, կանայք ապրում են մինչև 84 տարեկանը, տղամարդիկ 81։ Մանկական մահացության թիվը ցածր է, թեև շատ ծանր են եղել նրանց համար ատոմային զենքի կիրառման հետևանքները 1945 թվականին երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Խիստ հետաքրքրական է նաև այն, որ ճապոնացիները սինկրետիկ կրոնի հետևորդներ են։ Մարդը կարող է միաժամանակ դավանել մի քանի կրոն։ Այսպես, օրինակ ճապոնացին ամուսնական արարողությունը կարող է կատարել քրիստոնեական եկեղեցում, թաղման ծեսը բուդդայական դացանում։ Նրանք ընդհանրապես և հատկապես կենցաղում շատ մեծ տեղ են հատկացնում խորհրդանիշներին և գույներին։ Դա շատ լավ երևում է ծաղկեհարդարման արվեստում, իկեբանային։ Սև գույնը խորհրդանշում է ազնվությունը, հասուն տարիքն ու փորձառությունը, սպիտակը՝ բարությունն ու երիտասարդությունը։ Ճապոնացիները աշխարհում առաջին տեղն են զբաղեցնում մեկ շնչին ընկնող թերթերի տպագրականակով, երկրորդ տեղում Նորվեգիան է, ունեն խիստ բարձր մակարդակով զարգացած գիտություն, արվեստ, սպորտ, նրանք ունեն շատ տոներ, միայն պետականները 15 են, 4 տոներն իրար շատ մոտ են. Սյովայի օր, սահմանադրության օր, բուսականության օր, երեխաների պաշտպանության օր։ Սրանք նշվում են մեկ շաբաթվա ընթացքում, որը կոչվում է ոսկե շաբաթ։ Ունեն հատուկ մշակույթի օր, որը նշում են նոյեմբերի 3-ին և կոչում են բունկան նոհի։ Հետաքրքիր ու բազմազան է ճապոնական խոհանոցը։ Հիմնականում օգտագործում են բրինձ և բրնձակի բուսական սնունդ, բազմապիսի ձկնեղեն, ծովային բույսեր ու կենդանիներ, որոնցից անթիվ կերակրատեսակներ են պատրաստում։ Քաղցր բրինձ, բրնձե բլիթներ, տոնական բլիթ, որը կոչվում է տեյաձուկա։ Հետաքրքրական փաստ ևս, ճապոնացիների համար շատ կարևոր է, որ աղջիկը հարուստ օժիտ ունենա, նույնիսկ եթե նա զբաղվի անբարոյականությամբ, արդարացված է, քանզի նա դա անում է լավ օժիտ ձեռք բերելու նպատակով։ Ճապոնական մշակույթի բաղկացուցիչ մաս են կազմում նաև գեշաները։ Գեշան մի կին է, ով զբաղեցնում է իր հաճախորդ հյուրերին, կատարելով նրանց համար ճապոնական երգեր ու պարեր, ճապոնական արարողակարգով թեյ մատուցելով, տարբեր թեմաներով զրույցներ անելով։ Գեշա բառը ճապոներենից թարգմանաբար նշանակում է արվեստի մարդ։ Հանդիպում են նաև այլ անուններ, այսպես օրինակ, գեշաների մշակույթի կենտրոն համարվող Կյոտո քաղաքում գործածական են գեյկո, իսկ նոր սովորողների համար մայկո անունները։ Տոկիոյում գեշաների աշակերտուհիներին ասում են հանգյոկու, կիսաթանկարժեք քար, նկատի ունենալով, որ նրանց ժամանակը կիսով չափ էժան է գեշայի ժամանակից։
Քեշան երաժշտության, բարի եւ զվարճանքի գիտակ է։ Նա երկար տարիներ սովորում է զանազան երաժշտական գործիքներ, երգ, պարգ եւ տղամարդկանց ընկերախմբում կատարյալ տանտիրուհի լինել։ Քեշայի պարը, վարսերի հարդարումը, հագուստը եւ շարժուձևը հաշվարկված են, որպեսզի համապատասխանեն տղամարդու իդեալական կնոջ պատկերացմանը։ Եթե տղամարդիկ պատրաստ են վիթխարի գումարներ ծախսել Քեշաներից իրենց ցանկացած կամ գրեթե ցանկացած քմահաճույք ստանալու համար, շատ արևմտացիներ շփոթում են Քեշաներին մարմնավաճառների հետ։ Սակայն ճապոնական մշակույթի նրբությունները հասկացողները գիտեն, որ դա այդպես չէ։ Քեշան միշտ միայնակ կին է։ Եթե նա որոշում է ամուսնանալ, ապա նա թողնում է իր մասնագիտությունը։ Դամատե իտեմո անատանա վակարի Արևելյան քաղաքակրթություններից մեկի, Ճապոնիայի առօրյա մշակույթի առանձնահատկություններն ու ինքնատիպ մշակութային լուծումները։